Ես միշտ ասել եմ, մեր բանակը հզոր է եղել, այս պարտություն չենք տարել մեզ, մենք պարտության մատնվեցինք, հասկացեք, ես միշտ ասել եմ էդի։ Իմ զինվորը կռվավ, զոհվավ, մնաց դիրքում, բայց չնահանջեց, միշտ ասել եմ էդի ես։ Ինչպես կարելի է այդ ամբողջ մոռանալ։ Եվ իմ համար Արցախը եղել է հայկական ու իմ համար կմնա հայկական միշտ։ Արցախցին իմ հարազատն է, իմ նույն հայն է, ով որ այսօր տարանջատում է դնում, թուրքը էլի է։ Իմ համար է տենց է։ Ես էս տեսակն եմ, ինձ էս բանի մեջ չեն կարագոս, սա իմ 30 տարվա, 36 տարվա անցած ճանապարհի մասին ա խոսում ես։ Եղավ ինչ կա։ Եվ այսօրվա դրությամբ փակեմ Արցախի էջը, լավ է, ես գնամ ու ինձ խփեմ։ Քանզի թե փակվեմ, թքած ունեմ ես։ Մնացած, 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 վերջ։